Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը և World Vision Հայաստանը ներկայացնում են։ Երբ կծնվի ապագա երեխան, ինչ հագուստ կրել, սնվել շատ, թե շատ ճիշտ, երբ կզգա հղին պտղի խաղը, ինչ փոփոխություններ են սպասվում սեռական կյանքում, նշված հարցերի պատասխանները և այլ օգտակար տեղեկատվություն հղիության երկրորդ հեռամսյակի մասին պատմող ֆիլմում։ Հղիության 13-րդ չափատ կամ երկրորդ հեռամսյակի սկիզբ։ Նշանավորվում է նրանով, որ գերձայնային հետազոտության արդյունքում բժիշկը ելնելով պտղի չափերից արդեն հստակ կարող է որոշել ծննդաբերության ժամկետը, իսկ պտղի չափերն աստիճանաբար մեծանում են։ Կնոջ արգանդը 10 սանտիմետրով մեծանում է, կոնքի խորոչից սկսում բարձրանալ դեպի որովայնի խորոչ։ Հիմնականում հղիները երկրորդ եռամսյակում ավելի ակտիվ են լինում, ավելի թեթև են զգում, քանի որ քչանում են հղիության առաջի եռամսյակին բնորոշ անհանգստություններ։ Դուք այլևս չեք զգա սրտխառնոց, փսխում, տագնապներ, հոգնածություն։ Այդ իսկ պատճառով կանայք այս փուլում սովորաբար ավելի ակտիվ կենսակերպ են վարում։ Երկրորդ եռամսյակը չափազանց պատասխանատու է և հղիի, և պտղի զարգացման համար, քանի որ սահմանադրվում են բոլոր ներքին օրգանները, նաև սկսում են ձևավորվել ապագա պտղի սեռական օրգանները։ 14-րդ չափաթից սկսած ձևավորվում են նյարդային համակարգի բոլոր տարրերը։ Հղության 9 ամիս այն ժամանակաշրջանն է, երբ դուք սիրելիներս հղիները պատասխանատու են իրենց և իրենց երեխայի համար և անմիջականորեն ձեր սնունդը պայմանավորվում է և ձեր վիճակը և ձեր ապագա երեխայի վիճակը։ Հետևաբար հղիին ամիսներ շարունակ սպասվում է օգտակար սննդի փնտրտուք, կալորիաների հաշվարկ, առասպելների պակաս ևս չկա։ Ընդունված առասպելներից մեկը, որ հղիենք, պետք է ուտել երկուսի փոխարեն։ Այնինչ ձեզ պետք է մոտորապես մինչև 2200 կալորի էներգետիկ արժեքով սնունդ, իսկ երեխային պետք է դրանից ընդամենը 300-400 կալորի ավել, այսինքն ևս մեկ մեծահասակի փոխարեն ուտել պետք չի։ Պետք է նկատի ունենալ, ախորժակի մշտական ներկայությունը պայմանավորված է կնոջ օրգանիզմի ֆիզիոլոգիական փոփոխությամբ և միշտ չէ, որ անհրաժեշտ է այդ ախորժակին համապատասխան սնվել։ Դրանով ապագա մանկիկին օգտակար չեք լինի, կարևորը ոչ թե շատ, այլ ճիշտ սնվելն է։ Հղիության ընթացքում քաշի ավելացումը խիստ անհատական է, այն կախված է հղի կնոջ մարմնի զանգվածի ինդեքսից։ Քաշը կարող է ավելանալ հղիության ընթացքում 7-ից մինչև 16-18 կիլոգրամ։ Ընդ որում, հղիության միջև 4-րդ ամիսը քաշի ավելացումը նկատելի չէ։ Հղիության 4-րդ ամսից ամեն ամիս սպասեք քաշի 1.5-2 կիլոգրամ ավելացում, եթե ձեր մարմնի զանգված ինդեքսը նորմալ է։ Հղիության 14 շաբաթականում սկսում է ձևավորվել պտղի դեմքը, ավելի ընդգծված են դառնում նրա քիթը և կզակը։ Զարգացման հենց այս փուլում կընդգծվեն նաև պտղի մատնահետքերը, որոնք ողջ կյանքում անկրկնելի հատկանիշ կդառնան ապագա անհատի համար։ Իսկ ահա մոր դեմքին առաջացած բոլոր բծերի ու հետքերի պատճառը հղիությունն է։ Երբեմն հղի կանանց մտահոգություն է առաջացնում մաշկի որոշակի փոփոխություններ, այսպես կոչված պիգմենտավորումը, որոնք հայտնի են գրականությունից որպես հղիության թիթեռնիկ անվան տակ, որտեղ դեմքի վրա իսկապես կարծես թե թիթեռնիկ է նկարվում։ Պետք չէ ավելորդ մտահոգվել, բոլոր անցանկալի հետքերն ու բծերը, ինչպես ի հայտ են եկել հղիության օրոք, այնպես էլ կան հետանան ծննդաբերությունից անմիջապես հետո։
Արտասովոր երևույթների եւս մի քանի օրինակ, որոնց շրջապատում նրողամտությամբ են վերաբերվում, ելնելով կնոջ ոչ սովորական վիճակից։ Ընդունված է մեր ընտանիքներում, որ հղիներին ասում են, դե եթե հղի սիրտը ուզում է սա, ուրեմն դրա պահանջը կա։ Շատ հաճախ այդ պահանջները լինում է քաղցրի նկատմամբ, ինչ որ ժամանակ լինում է նաև արտասովոր ուտելիքի նկատմամբ եւ նույնիսկ ոչ ուտելիքների, օրինակ կավիճի, ներկերի հոտերն են սկսում դուրս գալ։ Ուզում եմ հավաստիացնել, հիշեցնել, որ պաթոլոգիկ այդպիսի զգացողությունները, երբ սկսում են դուր գալ ինչ-որ համեր կամ ոչ ուտելիքային ուտելիքներ են սկսում դուր գալ, դրանք ինչ-որ հանքային աղերի պակաս են, որոնք շատ հեշտ կարող են ախտորոշվել և լաբորատորիայի և բժշկի կողմից։ Իսկ այն բոլոր կծուտ թու ուտելը և ավելորդ ուտելիք ուտելը, դրանք ոչ մի կապ չունեն օրգանիզմի իսկական պահանջների հետ։ Ընտրելով ձեր համար սննդամթերք, սիրելի հղիներ, ուղղորդվեք ավելի շատ ձեր խելամտությամբ և գիտելիքներով, և ոչ թե նրանով, ինչ ձեզ թվում է, որ այդ րոպեին դուք ուզում եք ուտել։ Հղության երկրորդ եռամսյակը ես համարում եմ շատ հետաքրքիր շրջան, քանի որ ես արդեն գիտեմ, որ ունեմ առողջ պտուղ, իհարկե մասնակիցների հետ խորհրդակցում եմ, անում եմ վարժություններ, օրգանիզմս նախապատրաստում եմ ծննդաբերության։ Արջևում մկանների գերլարում և ճիշտ շնչառություն պահանջող ծննդաբերական ցավերն են, որոնց հաղթահարումն առավել դյուրին դարձնելու համար մասնագետը ֆիզիկական վարժությունների նոր համալիր կառաջարկի։ Նախավաժանքի օգնությամբ նախապատրաստվում են դիրքերին, դրանք պարանոցի համար նախատեսված վաժանքներն են ուսերի, կրծքավանդակի, ապավողնաշարի, գոտկատեղի և մարմին հերթականությամբ միջև ոտքերի համար։ Եթե նախավարժանքից հետո անցնում ենք կարտվի դիրքին, որը հիմնականում նպաստում է ողնաշարի ճկունությանը և արյան շրջանառության լավացմանը։ Հղիներին խորհուրդ ենք տալիս հոգ տանել արդեն իսկ իրենց հագուստի մասին, որպեսզի հագուստը լինի ավելի հարմարավետ, ավելի շնչող, ոչ սինթետիկ նյութերից պատրաստված։ Հայտնաբերեցի, որ հղիների համար նախատեսված հագուստը կանանց նախկին չափսերով են։ Ես կարծում, որ հղիների համար հագուստը պետք է լինի հարմարավետ, այդքան իմանալով չեմ դավաճանում իմ ոճին, փորձում եմ ավելի գունային համադրություններն ավելի գեղեցիկ կատարել, նախընտրում եմ ավելի պարզ հագուստ, բամբակյա հագուստ, կոշիկները ավելի նախընտրելի է, որ լինեն կաշվեպ, առանց կոշկակապերի, տափակ կոշիկներ եմ սիրում հագնել, դրանք ինձ ավելի հարմարավետ են։ Հիմա հղիների համար շատ ավելի գեղեցիկ հագուստներ կան, և որոնք կարելի է լրացնել գեղեցիկ աքսեսուարներով։ Հղին իր ստեղծագործական միտքը պետք է ծառայեցնի ոչ միայն ոճի ընտրությանը, այլև սննդակարգի ճիշտ կազմակերպմանը։ Օգտակար տարրերի և վիտամինների ներկապնակը դարձյալ հրատապ է, ինչպես նախորդ ժամանակահատվածում։ Միրգը և բանջարեղենը մեզ բջանյութով ապահովող հիմնական սնունդներ են։ Բանջարեղենը պետք է լինի հղիի ափսեի կեսը և ցանկալի օգտագործել շաբաթվա ընթացքում մոտ 20 տեսակի բանջարեղեն։ Միրգը ցանկալի օգտագործել առավոտյան, ճաշին և նախաճաշին, հենց այսպես միրգ և ուտել, ոչ թե խմել, այսինքն տարբեր տեսակի հյութեր, ֆրեշներ, նույնիսկ տնային սարքած կամպոտներ, պահածոյացրած կամպոտները դրանք ավելորդ շաքարի աղբյուր են։ Ի դեպ, անհրաժեշտ է հիշել, որ օգտագործված մրգի օրական բաժինը ևս պետք է չափավոր լինի։ Օրական 500 գրամից ավել միրգը արդեն չակերտավոր ասած ավելորդ տեղ է զբաղեցնում, դրա փոխարեն կարելի ավելի սննդարար նյութ օգտագործել։ Մասնագետն անպայման հղիին խորհուրդ կտա օրական կերակրացանկում ընդգրկել 1 գդալ բուսական յուղ և օրական 5-ից 6 ընկույզ, քանի որ դրանք պարունակում են չափազանց կարևոր ճարպաթթու, օմեգա 3։ Այն օրինակներից է, երբ ձեր հիմիկվա սնունդը ապահում է ձեր երեխայի ոչ միայն առողջ, փաստորեն նաև խելացի ապագան։ Ճիշտ սնվելու դեպքում հղին իհարկե ապահովում է նաև պտղի ճիշտ աճը։ Պտղի քաշը 16-րդ շաբաթում կազմ է մոտավորապես 100-ից 120 գրամ։ Նրա հիմնական ձեռքբերումը այս շաբաթականի կազմում է այն, որ պտուղը արդեն իսկ ձեռք է բերում դեմքի միմիկայի մկանների շարժելու ունակություն։
Շատ խղիներ անհամբեր սպասում են երեխայի խաղին, երբեմն անհանգստանալով, որ չեն զգում դա։ Պետք է հիշել, որ ավելորդ շտապողականությունը ոչ միայն չի նպաստում, այլև խանգարում է երեխայի առաջին շարժումներին։ Մինչ այդ, նախ 12-ից 14-րդ շաբաթներում պետք է ձևավորվի ընկերքը կամ միջազգային տերմինաբանությամբ պլացենտան, որն այս շաբաթից սկսած իր վրա է վերցնում պաշտպանական և հորմոնաստեղծ ֆունկցիան։ Առաջնահղիները զգում են պտղի առաջին շարժվելը։ Կրկնահղիների մոտ պտղի առաջին խաղը զգում են հիմնականում ավելի մի քիչ շուտ ժամկետներում, 14-15 շաբաթական ժամկետներում, իսկ առաջնահղիները 17-18 շաբաթական ժամկետում։ Հղին կարող է զգալ առաջին խաղը որպես ոտքով հարված դեպի արգանդի պատը։ Երեխայի խաղը ես այսպես գացի, ճիշտ ասած սկզբում չէի հասկանում, որ դա երեխայի խաղն է, կարծես ստամոքսի խանգարում լիներ, հետո բժիշկներից տեղեկացա, որ դա հենց երեխայի խաղն է, եւ երբ հանգստանում եմ, հիմնականում այդ ժամանակ է երեխան խաղում։ Շատ ավելի շոշափելի եւ առարկայական է դառնում երեխայի գոյությունը, երբ երեխան սկսում է իր մասին զգացնել, տալ այսպես ասած, երբ սկսում է շարժվել մոր արգանդում, եւ այդ շարժումները լրիվ նոր փուլ են սկսում կարծեք հղիության մեջ։ Գիտեք, այդ ժամանակ կարծես իրեն ավելի շատ սիրեմ եւ անգամ խոսում եմ իր հետ, երբ խաղում է։ Իսկապես մայրական բերկրանք, հետաքրքիր արտահայտություն է կա այդ բերկրանքը։ Այդ բերկրանքը այնքան մեծ է, որքան երջանիկ է կինը երեխայի հոր հետ իր հարաբերություններում։ Շատ ժամանակ, երբ փորձում եմ մտերիմներիս ասել, որ սկան երեխայի խաղը, երեխան սկսում է չխաղալ, բայց կարծես ամուսնուս ձայնը նա արդեն ճանաչի, եւ երբ ամուսինս է մոտենում, նա ավելի արագ է սկսում խաղալ։ Այդ մայրական բերկրանքը շատ ավելի ուժեղ է զգում կինը, եթե իր ամուսինը կոնտակտի մեջ է մտնում այդ երեխայի հետ, խոսում է երեխայի հետ, խոսքեր է ուղում երեխային, եւ այդ երեխայի խաղը, երբ մոր կրծքի տակ խաղում է երեխան, շարժվում է, եթե հայրը ներկա է, ահա այդ պահին շատ ավելի ամբողջական է, ընտանիքը կարծեք թե սկսվում է դրանից։ Այս շաբաթականից սկսած պտուղը սկսում է լսել ծնողներին, նրա համար մոր եւ հոր ձայները դառնում են սովորական։ Երեխան բավականին աղմկոտ միջավայրում է մեծանում, այնտեղ ուրեմն մոր սրտի զարկերը, երբ մայրը ինչ-որ մի բան է ուտում, այդ կլման հետ կապված ձայները, շնչառությունը մոր, հազար ու մի ձայն, եւ նույնիսկ այսպես կարելի ասել, որ երեխան մեծանում է այսպիսի մի միջավայրում աղմուկի տեսակետից, որ շատ նման է մի փոքրիկ ֆաբրիկայի աշխատանքի, եւ որքան ավելի ներդաշնակ լինեն այդ բարձր ձայները, այնքան ավելի երեխայի հոգեվիճակը լավը կլինի։ Շատ ժամանակ ամուսինս ինձ հեքիաթ է պատմում։ Եվ միջև անգամ հղի անալը մեկ-մեկ քնելիս ինձ հեքիաթ էր պատմում, հիմա արդեն երկուսիս համար է պատմում։ Շատ հետաքրքիր է, ես գիտեմ, որ նա լսում է արդեն։ Հղին աստիճանաբար ընտելանում է պտղի շարժումներին։ Նրա որովայնը չափերով մեծանում է, ինչը անհանգստություն կարող է որոշ պատճառել հղիներին։ Դրա համար գոյություն ունեն տարբեր դիրքեր, որոնք հղին կարող է կիրառել ինքն իրեն օգնելու նպատակով։ Իսկ եթե հղին այնուամենայնիվ ի վիճակի չէ օրգանիզմը հարմարեցնել իր նոր կարգավիճակին, մասնագետը կօգնի նրան։ Երկրորդ եռամսյակում խորհուրդ է տրվում անել կոնկազրային մկանային համակարգը ամրապնդող և ավելի բացող պարշություններ, որոնք կիրառում ենք նստած դիրքերով բարձերի բլոկների օգնությամբ։ Տասնիներորդ շաբաթում, ինչպես և նախկինում, պտղի գլուխն ավելի մեծ է, քան մարմնի մնացած մասերը։ Սա կարևոր կենսաբանական նշանակություն ունի, քանի որ պտղի արյան հիմնական մասը մղվում է գլխուղեղ, որպեսի առաջիկայում կազմավորվեն բոլոր նյարդային բջիջները։ Վերնավորումից արդեն անցել է 20 շաբաթ, դա հրդության հավասար կեսն է։ Այս ժամանակահատվածում արգանդը իր չափերով մեծանում է, որը աստիճանաբար բարձրանում է դեպի վերև և կարող է ճնշում գործադրել հարակից օրգաններին։ Այդ շրջանում հղին կարող է նշել ստամոքսի տարբեր խանգարումներ, հաճախամիզություն և ստամոքսի ցավեր։ 22-րդ շաբաթից մասնագետները պտղին մարդ կկոչեն։
23-րդ շաբաթում մեծանում է կնոջ զգացողությունների սպեկտրը։ Հղին կարող է նշել որոշակի թույլ կծկանքներ, որոնք իհարկե ոչ բնականոն տնտավերական կծկանքներին են նմանվում, և պետք չէ պանիկայի ենթարկվել այդ ժամանակահատվածում, քանի որ դրա այդ կծկանքները սովորաբար շատ կարճ են տևում և անցնում են։ Այս շաբաթականից սկսած պտուղը արդեն իսկ կշռում է 500 գրամ։ 0.5 կիլոգրամ քաշ ունեցող երեխան մինչև ծննդաբերություն 3-ից 3.5 կիլոգրամ քաշ կհավաքի։ Մայրերի չափից ավելի մտահոգությունը նրանցից շատերին ստիպում է սնվել նաև երեխայի փոխարեն։ Դա լավ է թե վատ։ Ճիշտ ծննդակարգը հղիների համար ենթադրում է ոչ միայն ինչ ուտել, ինչքան ուտել, այլև ինչպես ուտել, որովհետև ճիշտ ռեժիմը ապահովում է օրգանիզմի ճիշտ քանակի էներգիա, վողանքային աղերով, վիտամիններով ապահովում ու ճիշտ աշխատանքը։ Պետք է ուտել դանդաղ, երկար ծամելով, առանց շեղվելու հեռուստացույցի, համբյուտերի, հեռախոսի կամ գրքի ուղությամբ։ Պետք է միշտ ժամանակ հատկացնել նստած ուտել և երբեք ոչ ոտքի վրա ձեռքի հետ ընտանիքի մյուս անդամներին սպասարկելով։ Հղին իհարկե պետք է իրազեկ լինի և կարողանա ընտրել այն սննդամթերքը, որն առավել շատ է պարունակում՝ սպիտակուցներ, վիտամիններ, հանքային աղեր։ Հղիության ընթացքում սեռական կյանքը օգնում է ամուսիններին պահպանել փոխադարձ սերն ու սիրո բերկրանքը։ Այս շրջանում կինը կարող է նույնիսկ ունենալ բարձր սեռական հակում, հատկապես հղիության 3-րդ եռամսյակում։ Որոշ տղամարդիկ խուսափում են սեռական կապից, վախենալով վնասել երեխային։ Որոշակի սահմանափակումներ արդեն վերանում են, երբ որ ինչպես ֆիզիոլոգիական բարմնական տեսանկյունից հնարավոր է ապրել սեռական կյանքով և չվտանգել ինչպես պտղի, այնպես էլ մոր որևէ առողջական խնդիր։ Քանի որ այս ժամանակահատվածում ձևավորվում են պտղի դիմագծերը, մասնագետները պատկերավոր ասում են, երեխան սկսում է նմանվել ինչ-որ մեկի, իսկ թե հատկապես ում կնմանվի նա, կպայմանավորի ժառանգական գործոնը։ Հիմնական գանգատը այս շաբաթում դա այրոցներն են, այրոցի զգացումն է, որը տհաճություն է պատճառում հղին։ Կարելի է ընդունել ավելի դյուրամարս ուտելիքներ, ոչ տապակած, ոչ շատ աղի, ոչ շատ համեմված, ոչ շատ կծու։ Ցանկալի է ուտել ոչ թե 2-3 անգամ, այլ փոքր քանակներով, քիչ-քիչ քանակներով, բայց ավելի հաճախ։ Պտղի քաշը 25-րդ շաբաթականում կազմում է մոտավորապես 700-ից 750 գրամ։ Երեխայի սերը արդեն լիովին ձևավորված է։ Տղաների մոտ ամորձիները աստիճանաբար իջնում են դեպի փոշտ, աղջիկների մոտ ձևավորվում է հեշտոցը։ Եթե հղին այնուամենայնիվ խաղ չի զգում մի քանի ժամ, ապա պետք չէ անհանգստանալ։ Փոքրիկը քնած է մոր արգանդում։ Պարզապես պետք է հիշել, որ նա ևս բնականոն կյանք է վարում։ Արգանդը բավականին մեծացել է։ Նա ճնշում է ոչ միայն ստամոքսին և ստոցանուն, այլ նաև հարակից օրգաններին, հիմնականում աղիներին, որի հետևանքով հղին կարող է զգալ որոշակի դիսկոմֆորտ։ Հիմնական գանգատը այս շաբաթականում դա փորկապություններն են։ Խուսափելու համար հղին պետք է օգտագործի օրեկան 1-2 լիտր ջուր, խոշոր աղվածքի հաց, գորշ, սև հաց անվան տակ։ Ինչ վերաբերում է այրոցին, ապա այրոցից խուսափելու համար խորհուրդ ենք տալիս օգտագործել սնունդը փոքր չափաբաժիններով և հաճախ, օրվա մեջ 6-8 անգամ, և երեկոյան չծանրաբեռնել ստամոքսը զանազան ուտեստներով։ Այս շաբաթականի ձեռքբերումներից է նաև, որ ձեր բալիկը սկսում է տեսնել, նրա մոտ արդեն լիովին ձևավորված է աչքը։ Եվս մի քանի օր և կավարտվի հղիության 2-րդ եռամսյակը։ Դուք հաղթահարել եք բազում դժվարություններ։ Յուրաքանչյուր կնոջ համար այս փուլերը սեփական օրգանիզմի և բնության առջև որոշակի հաշվետվություն են, որոնք նա պետք է պատվով հանձնի։